Այսօր ազգային ժողովը 30 կողմ 56 դեմ եւ 4 ձեռնպատձայների հարաբերակցությամբ չընդունեց 100% համամասնական ընդրակարգի անցնելու մասին օրինագիծը, ինչը հեղինակել էին ժառանգություն եւ դաշնակցություն խմբակցությունները։ Իսկ վաղը մարտի 1-ին ամենայն հավանականությամբ խորհրդարանը կընդունի արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրինագիծը, ինչը ենթադրում է բանակի մասնակցությունը քաղաքական գործընթացներին։ Այս մասին Սիվիլնետը զրուցել է հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանի հետ։ Պարոն Մինասյան, արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքի այս պահի քննարկումը որքանով է պայմանավորված առաջիկան դրությունները խորհրդարանական ապա եւ նախագահական։ Իսկապես այդ խոսակցությունների մեջ կան հիմքեր, որովհետեւ նախ բացի այն, որ այս օրենքը պետք է ընդունվեր սահմանադրության անցման դրույթների բավական վաղուց եւ չի կատարվել դա, նաեւ մարտի 1-2 դեպքերն ուսումնասիրող ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողովն էր հատկապես նշել, որ այս օրենքը պետք է ընդունվի, որովհետեւ այն պետք է սահմանի այնպիսի իրավիճակներ, որտեղ թե իշխանությունների եւ դրա համար նախատեսված ուժերի եւ թե նաեւ հասարակության հարաբերությունները պետք է կարգավորվեն այդ օրենքով։ Ցավում եմ, որ ձգձգելու արդյունքում այս օրենքի ընդունումը կապվում է առաջիկա ընտրությունների հետ եւ այդ համատեքստում ես կարծում եմ, որ օրենքը կարելի է այն ձևակերպմամբ, ինչ ձևակերպմամբ որ ներկայացված է, ավելի շուտ կոչել, այսպես ասած, աչք վախեցնելու իրավական ռեժիմի մասին, քան թե արտակարգ դրության, որովհետեւ դրանում նախատեսված են այնպիսի վտանգավոր դրույթներ, որոնք պարզապես կարող են սարսափ առաջացնել հասարակության այն զանգվածի մոտ, ովքեր որ կփորձեն իրենց սահմանադրական իրավունքները։ Այսինքն քաղաքական մտնոլորտում լուրջ փոփոխություն է տեղի ունենում։ Այո, քաղաքական մտնոլորտում լուրջ փոփոխություն է տեղի ունենում, եւ այս օրենքով փաստորեն իշխանությունը ասում է, որ տեսեք, ես ունեմ այնքան ուժ, որ նույնիսկ բանակն էլ չեմ խորշի կհանեմ ձեր դեմ։ Սրան է, որ մենք արմատապես դեմ ենք մեր խմբակցությունը, ունենք հիմնարար առաջարկություններ, սկսած նրանից, որ բանակը չպետք է մասնակցի ներքաղաքական կյանքում, ավարտված նրանով, որ ազգային ժողովը պետք է ունենա անհրաժեշտ հակակշիռը հանրապետության նախագահի կողմից մցված արտակարգ դրության իրավական ռեժիմում ազդեցություն ունենալու գործում։ Մենք մտադիր ենք առաջիկայում ներկայացնել հստակ այդ առաջարկությունները, դրանք կրում են ինչպես իրավական, այնպես նաև քաղաքական բնույթ, եւ առաջարկությունների մեջ հատկապես ուզում եմ շեշտել սահմանադրական կարգը բռնի տապալելու հասկացության հստակ սահմանումը։ Դուք հիշում եք, որ սրանից 2 տարի առաջ քրեական օրենսգրքում կատարվեց փոփոխություն, որով նախատեսվեց իշխանության յուրացում հասկացությունը եւ այս գործողությունը որակվեց որպես հանցագործություն։ Ցավոք, այս նախագծում, որ ներկայացված է, գրված չէ իշխանության յուրացման մասին, կամ միայն իշխանության գրավման մասին, ինչը քրեական իրավունքում ներկայումս հայաստանյան օրենսդրության մեջ իրացված նորմ չէ, հասկացություն չէ, դրա փոխարեն, ինչպես նշեցի, կա իշխանության յուրացում հասկացությունը, որը բաժանվում է երկու գործողությունների՝ իշխանություն, այսպես ասեմ, նվաճելը եւ իշխանություն պահելը։ Երկուսն էլ հավասարազոր համարվում են իշխանության յուրացման դրսևորման ձևեր եւ պատժելի են քրեորեն։ Մինչդեռ այս նախագծում, արտակարգ դրության մասն օրենքի նախագծում, այս հասկացությունները չկան։ Ինչպես նշեցի, փոխարեն օգտագործվում է իշխանության գրավում հասկացությունը, որը նաև բացված չէ եւ սահմանված չէ։ Երկրորդ գլոբալ առաջարկությունը, ինչպես նշեցի, վերաբերում է պաշտպանության ուժերին այս համակարգից դուրս բերելուն, պաշտպանության ուժերը կամ զինված ուժերը կամ բանակը չպետք է խառնվի այս գործերին։ Երրորդ կարևոր առաջարկը վերաբերում է փրկարարական ծառայության մասնակցության արտակարգ դրության այնպիսի հետևանքների վերացմանը, որոնք պայմանավորված են արտակարգ իրավիճակների բացասական դրսևորումներով։ Երրորդ առաջարկը վերաբերում է ազգային ժողովի հակակշիռ դերի ամրագրմանը եւ նաեւ իրավասություններին, որոնցով պայմանավորված պետք է ազգային ժողովը համարժեք ազդեցություն ունենա իրավական ռեժիմում նախատեսված միջոցառումները չեղյալ ճանաչելու կամ փոփոխելու ուղղությամբ։ Հաջորդ առաջարկությունը վերաբերում է կուսակցությունների եւ զանգվածային լրատվության միջոցների նկատմամբ իշխանության ոտնձգությունների սահմանափակմանը։ Ինչպես հայտնի է, սահմանադրության համաձայն կուսակցությունների գործունեության կասեցումը կամ դատարեցումը կարող իրականացվել բացառապես սահմանադրական դատարանի որոշման հիման վրա։ Մինչդեռ այս օրենքում տրված այնպիսի ձևակերպում, որի ներքո նախագահը կարող է իր հրամանագրով կասեցնել կամ դատարեցնել այս կամ այն քաղաքական ուժի գործունեությունը, սա համարում ենք անթույլատրելի երևույթ։
ժողովույթ։ Պարոն Մանասյան, իսկ արդյոք այս օրինագիծը սահմանափակում է ազգային ժողովի լիազորությունները, այս մասին այսօր շատ խոսվեցք։ Այո, այն ձևակերպումները, որոնք տրված են, դարձնում են հատուկ նիստը ինչ որ մի արարողակարգային երևույթ առանց որևէ իրավական հետևանքների։ Մենք էլ գտնում ենք, որ դա այդպես չէ, սահմանադրությամբ նախատեսված հատուկ նիստը հենց նրա համար է նաև նիստ, որպես ազգային ժողովը կարողանա իր հակազդեցությունը կամ զսպման համակարգն առաջարկել իրավական այս ռեժիմի դեպքում։ Մինչդեռ ներկայացված նախագիծը չի պարունակում այդպիսի նորմեր, ավելին նաև պարունակում է մի դրույթ, որը թույլ է տալիս առանց պարզ քվորումի առկայության գումարել նիստ, զեկուցումներ ներկայացնել և դրանով համարել, որ կատարված սահմանադրական նորմը։ Մենք գտնում ենք, որ սա հակասահմանադրական դրսևորում է։ Այն օրինագիծը, որը հետ կանչվեց կառավարության կողմից, որը ընդունվել էր առաջին ընթերցման, ինչով է տարբերվում այս օրինագիծը։ Երկու ձևական փոփոխություն է արված, մասնավորապես, որ զինված ուժերը առավելապես պետք է ներգրավված լինեն արտակարգ իրավիճակներում որոշակի փոփոխությունների կամ գործողությունների ձեռնարկմանը, ինչը նույնպես իրավական տեսակետից անթույլատրելի է, առավելապես կիրառվել հասկացությունը իրավունքի մեջ չկա պարզապես։ Կա համաչափության սկզբունքը, այս սկզբունքը, այո, փոփոխությունը արվել և ներկայացվել է, բայց նախագիծը իր արմատական փոփոխություններով չի վերանայվել։ Եվ սա մենք համարում ենք, որ ըստ էության առաջին ընթերցմամբ ընդունված, թեկուզ կեղծիքներով ընդունված օրենքի նախագիծը և այս նոր փաթեթը, որ բերվել է, իրարից էապես չեն տարբերվում։ Իսկ զուտ համակարգի տեսակետից կարծում եմ, քանի որ նրա քվեարկությունները վիճահարույց էին, դրա համար կառավարությունը տարավ և զրոյից նորից բերեց նոր նախագիծ։ Շատ լավ, վերջերս պարոն Մինասյան, քանի որ խոսվում է օրինագծի և սահմանադրության հակասության մասին, արդյոք պատրաստվում եք օրինագծի ընդունման դեպքում դիմել սահմանադրական դատարան միջակայքը։ Դուք գիտեք, որ սահմանադրական դատարան դիմելու համար առնվազն անհրաժեշտ է 1/5 ստորագրություն, այն անում է շուրջ 27 պատգամավոր ստորագրություն։ Ցավոք, խորհրդարանական ընդդիմությունը այդքան ձայն չունի այսօր, և մենք ստիպված պետք է դիմենք նաև նույն մյուս ֆրակցիաներին և անկախ պատգամավորներին, բայց քիչ հավանական է, որ այս ընթացքը կունենա հնարավորություն, բայց որ վիճարկելու ենք սահմանադրական դատարան նաև այլ ընթացակարգերով, մարդու իրավունքների պաշտպան կամ այլ դատական համակարգերի միջոցով, կարծում եմ այդ հնարավորությունը մենք կունենանք։